Մենք գտնվում ենք Արմավիր մարզի Նորարտագես համայնքում։ Ես որպես ազգային փոխհամաստան ներկայացուցիչ ազգության բասորի, ինքս հայերի հետ միասին համատեղ մենք ընտանիքներով ապրում ենք, հաշտ համերաշ ջեր, ազգակցական բարեկամական կապերով կապված։ Այն ինչ սոցիալական դժվարություն ունի հայ ազգը, նույն նաև մեր համար է տարածված։ Ես էլ ինքս էլ մշակում եմ տարբեր տիպի մշակաբույսեր։ Այս պահին ես բերքահավաքի աշխատանք եմ իրականացնում Կերասի այգում։ Նա ցույց տվեք։ Կոնկրետ համեցեք։ Ոայ։ Կարող եք ես։ Սա ես նաև միաժամանակ աշխատում եմ դպրոցում, մանկավարժեմ։ 40 տարով արդեն մանկավար։ Փոխտնօրեն եմ դպրոցի։ Ճիշտ է, աշխատանքները դպրոցին զուգահեռ հողամասի ֆիզիկական աշխատանքները կապված բնության հետ հողի մշակի պարտականություններն եմ ստանձել ինձ վրա, որպես փոխտնօրեն զուգահեռ աշխատանքիս հետ հողերի հեկտարից ավելի հողեր եմ մշակում։ Այնտեղ ունեմ խաղողի այգիներ, ունեմ սալորի, Կերասի, Խնձորենու այգիներ։ Քանի տոննա բերքում եք այս տարի? Այս տարի մոտավորապես տոննա ու կեսի չափ գիլաս եմ հանձնել մթերող ընկերներին, արդեն գործարար մարդկանց, որոնք արտահանում են մեր բերքը։ Իհարկե նրանց միջնորդությունը, եթե չլիներ մեր բերքը մեր շուկայում, երիվ ավելի էժանագին գնով վաճառվեր, թեպետ այս պահին շուկայում որքանով տեղեկ եմ 200-300 դրամի սահմաններում է իրացում ապրանքը, նույնիսկ չենք էլ կարողանում, դժվարանում ենք վաճառել, բայց շնորհիվ մեր գործարար տղաների, որոնք Կերասը իրենց ուժերով, իրենց աշխատակազմով տեղափոխում են Ռուսաստանի Դաշնություն, երևի թե ուրիշ պետություններ էլ չգիտեմ, բայց արդյունքում մենք հանձնում ենք իրենց, հարմար գնե գինը այս պահին 600 դրամով հանձնում ենք իրենց, տեղում էլ գումարը վճարում են մեզ, և իրենք տեղափոխում են Ռուսաստանի Դաշնություն, ասած ինչպես հիրացնելու, դա էլ իրենց ներքին անձնական բիզնես համար են։ Ահա խնդրեմ ես իրենց աշխատել, գոհ եմ այս պահին, բայց որքանով որ բերքը այս տարի առավելևս գիլաս է, գիլաս կամ կերասենի պակաս էր, սակավ էր, քիչ ցյուն ուներ, այստեղ նախորդ տարիներ անցած տարվադրությամբ ավելի շատ բերք ունեի, 3-4 տոննա, բայց այս տարի մոտ 1-1.5 տոննայի սահմաններում ստացվեց, էլի դժգոհ ենք ասում, շնորհակալ լինենք։ Այգու չափերը այստեղ գրեթե 45 հատ ծառ է ընդամենը թևորած, 2400 մետրի վրա, և տնկիները ժամանակին ես ինքս եմ պատվաստել, տեղավորել, ձևավորվել են արդեն այգին, կարգին այգի եմ ստացել, և արդյունքից էլ գոհ եմ։ Ճիշտ է, ասացի դպրոցին աշխատանքների զուգահեռ, աշխատանքից հետո, դասերից հետո կարողանում նաև այս աշխատանքները անել, և ընտանիք պահել ինչպես հայ ազգի և մյուս ազգի բոլոր մեր բնակիչները։ Մրգի կադրը տեսակավորում են մարդիկ, որակով ապրանքը տեղափոխում, անվրը կառանձնացնում, ճոկ է, բնականաբար։ Հատուկ մշակման տեխնոլոգիա ունի այս Կերասը միրգը, թե դա իհարկե յուրաքանչյուր մշակաբույս ունի իրեն հատուկ տեխնոլոգիա մշակելու, այնտեղ բուժման ընթաց կա, պարատասման շրջան կա, վականանը ետելու, ձևավորելու աշխատանքներ կան, հետո բերքը ծառայեցի չեզնելու դժվարություններ կան, որ քաղում ենք մեծ աստիճանների օգնությամբ, բարձանում ենք ծառ աշխատողներ, ընտանիքի անդամներով կարողանում ենք այդ ամբողջը իրականացնել։ Տարվա կտրվածքով ինչքան ֆինանս եք ներդնում, ու ինչ օգտեք ստանում, տոկոսներով ոչ։ Թեպետ աշխատողներն էլ, ինձ աշխատողներին էլ բարձրացրում ենք օգնելու համար, որ հավաքում են։ Գիլասի համար այդքան աշխատանքները ծավալուն չեն, այդքան ֆինանս չի ներդրում, բայց ուրիշ մշակաբույսեր ավելի, Խնձորենու համար շատ-շատ է ֆինանս անհրաժեշտ, բուժումները 10-15 օրը մեկ հաճախակի բուժումներ ենք իրականացնում, որի համար ճիշտ է, այս տարի Խնձորենին գինը շատ ցածր գյուղացու համար, ծախսերը շատ, եկամուտը քիչ, արդյունքում արդեն փոշմանել ենք, որ Խնձորենի այգիներ ենք հիմնել, մի մասը արդեն այգու ենք վերացրել եմ Խնձորենի տեսականին, ավելի հեշտ է սրանք, սրա հավաքելու մեջ է դժվարություն, թե չէ գիլասենի մշակել ավելի հեշտ է։ Իսկ դուք այդ ջրի ոռոգման համակարգը ունեք խնդիրներ, ինչ խնդիր ունեք ոռոգման հետ կապված? Ոռոգման շրջանը վաղ կանանից մինչև այսօր այս պահի դրությամբ լավ է, առատ է, բայց երբ կարելի համարվա կեսերից հետո արդեն ջրի սակավությունը նկատվում,
ոմանք, ոմանք ու մեզ էլ մյուսների հետ չի խնդիր ենք ունեն, դիմ ենք, հերթի մեջ մնալով հաջորդաբար ոռոգում ենք մեր այգիները, բնականաբար մի քիչ ուշացումով երբեմն ժամանակին, բայց ամեն դեպքում ոչինչ էլի այս թևի վրա, իսկ մյուս էլի հողամասերն ենք ուրիշ ուղղության վրա են ներքևի կողմը, այնտեղի ջրերը մի քիչ սակավ են, այնտեղ հերթ է ելնում, երբեմն դժվարություններ ելնում ամառվա շոգին, տապին դժվարանում ենք այնտեղ ջրի հարցը նորմալի մոտեցնել նորմալ։ Հիմա այս պայդրությամբ լավ է ջրի վիճակը։